ամբիոնից, տարբեր հարթակներից։ Հիմա ուզում եմ իմանալ այս նախագիծը, արդյոք նախագծով պատասխանատվության ենթարկվելու են իշխանության այն ներկայացուցիչները, ովքեր այս օրենքը կխախտեն կամ գուցե հետադարձ ուժ ունենա օրինակ ականջ կտրող, լեզու կտրող էս կոչ անող, հա, պատգամավորներին ևս ենթարկվեն օրենքին։ Ինչի եմ հարցնում, որովհետև այստեղ ամենափոքր օրինակը հենց ՔՊ-ի էթիկայի կանոնագիրը ընդունվեց, բայց ընդամենը երկու շաբաթ հետո խախտվեց հենց նույն իշխանության ներկայացուցիչների կողմից, խոսքը Տավրոս Սափարյանի մասին է, ով հենց եկեղեցու բակում հայհոյանքներ էր միջոցում։ Չնայած ձեր կողմից ընդունված էթիկայի կանոնագիրը։ Գիտեք, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ներքաղաքական կյանքում եւ հանրային կյանքում առողջացում տեղի ունենա։ Հիմա գաղտնիք չի, ես էլ ինձ եղել է այդ թվում էմոցիաների տակ, թույլ եմ տվել արտահայտություններ, որոնցով չեմ հպարտանում եւ որոնց համար նաեւ ներողություն եմ խնդրել, բայց հիմա ես կարծում եմ, որ ճիշտ կլինի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իմ դեմ վարույթ է հարուցել եւ իմ դեմ վերջը որոշում է կայացրել, որ ես մեղավոր եմ։ Ես էլ կարող էի ավելի շուտ ներողություն խնդրեմ, բայց ես զուտ ինստիտուցիոնալ առումով սպասել եմ, որպեսզի տեսնեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինչ եզրակացություն է տալիս եւ առաջնորդվել եմ այդ եզրակացության տրամաբանությամբ։ Մեր խնդիրը այն չի, որ վիրավորենք, հետո էմոցիայի տակ, հետո բան անենք, սառենք, ամաչենք, ներողություն խնդրենք։ Մեր խնդիրն է նա, որ ընդհանրապես ներքաղաքական կյանքում բան անենք հնարավորինս։ Գիտեք ինչ, սրությունը երբեք ժողովրդավարական հասարակություններում քննարկումների սրությունը չի նվազելու եւ նվազեցնելու խնդիր դնելը սխալ է, բայց այնուամենայնիվ հարգալից մթնոլորտում դա անելը կարեւոր է եւ որևէ օրենք չի կարող վերաբերվել միայն ընդդիմությանը, իհարկե կան օրենքներ, որ վերաբերում են միայն իշխանությանը, կոռուպցիայի կանխարգելման եւ այլնի եւ այլնի, եւ մենք պետք է ընդհանուր առմամբ, մանավանդ հիմա առաջիկայում էլ ընտրություններ են, ես ընդհանրապես կարծում եմ նաեւ ընդդիմության դաշտի մեր գործընկերները պետք է համոզվեն, համոզված լինեն կամ համոզված լինեին, որ եթե անցում կատարվի այդ բառապաշարի, որևէ բառապաշարի, մենք բառապաշարից չենք խեղճանա, բայց մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ պետք է այնուամենայնիվ երկրի զարգացման փուլերին համընթաց եւ նախորդիվ էլ ինչ որ եղել է, եղել է, էլ եմ ասում, ներողություն եմ խնդրել, հիմա էլ եմ խնդրում, բայց հույս ունեմ ապագայում ներողություն խնդրելու առիթ չի լինի եւ դրա համար էլ թե չէ տենց լինի անընդհատ ուրիշները ներողություն էլ չեն խնդրում, բայց հարցը դա չի։ Հարցն այն է, որ պետք է առողջացնել միջավայրը եւ մթնոլորտը։ Որովհետեւ գիտեք ինչ, իրականում աղմուկի մեջ եւ այդ ամեն ինչի մեջ բովանդակությունը կորում է։ Երբեմն անհասկանալի է ով ինչ է ասում, ինչի համար է ասում, որտեղից սկսվեց, ինչի մասին էր։ Բայց մեզ պետք է անընդհատ ավելի շատ բովանդակության վրա կենտրոնանալ, որպեսզի նախ դիմացինի ասածը հասկանալ, դիմացինը ինչ է ասում։ Երկրորդն էլ սեփական ասածը դիմացինին հասկանալի դարձնել։